ոչ ոքույն սրբու ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր, որ երկին սուրբ եղեցիանուն քո եկեսի արքայություն քո եղեցին կամքո որպես երկինը ծևեր կրին, ես հայաց մեր հնապազորը տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր որպես, և մեկ թող մերոս պարտապանած, և մի տանեզ մեզի փորդություն այլ թրկյած մեզի չարեզի քո արքայություն, Եզրություն եւ փառք ավիտյանս ամեն եւ եւս փաղությանս Տեր աղաչեսցու կնկակեց ֆեւոր մի օրնություն եւ փառք օր եւ որ թեւոքույն սրբու այժմ եմ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն այսօր երկնային նուրախացան ըն երկրավոս նորոգման քանզի նորոգով նեից հոգինս ու վերնատունն որով նրգան դասարակելուց Ալելույա որդի խաղություն ամեն էրտոն Եվ ընթոք պույսկում երկվացությամ լվարով Սրպավետարանի Սիսուսի Քրիստոսի որս գուկ ասում Արկեն Տեր աստված մեր պրոսում է ասե աստված Տերն մեր Իսուս Քրիստոս Եվ մտարսեջան երիքով այլ մի անում կոչես Զաքեոս Եմ մաքսապետ եւ ինքն մեծատուն, եւ խնդրել տեսնեմ ով Իսուս ոչ կարե բազմոցի կարճեր հասակավ, եւ ընդհան առաջ ես ձեզ ջանտը թզենին, զի տեսանել քանձի անցանելոց էր, եկեմ տեղն հայցավեր Հիսուս եւ ասեց Զաքեմ, ու դա այդ այդի այսօր բանը ագանել, ուտեցավ, եւ էջ ընկալավ նա ուրախությամբ, իբ հետ տեսին ամենեկան տրտնջնացին, թե արը մեղավորությունը ես ուծանել, Եկն զակուզա Տեր հա, կես ինչից ու մս աղքատած, եթե զորիքը հատուցի չորեքին և աս Հիսուս այսօր եղը փրկություն, տանս այս մի քանզի սա, որ թե Աբրահամ ու էր, զիվով տն եկավ խնդրել և կես ու ցանել ես կորուսյանս. Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, հոգոցն հանգուցելուս Քրիստոս աստվածը հանգիստ, Եվ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհիած թողություն անցանաց եւ եւս խաղաղությանս Տեր աղաչեսցու կվասն անգութիալ օգվոցն աղաչեսցու կսպրկիչը մեր Քրիստոս զիզնոսան արդարձնդասես եւս մեզ կեցուս է շնորհի ողորմության յուրով ամենակալ Տեր աստված մեր կեցո եւ ողորմյա կեցո Տեր եւ ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Քրիստոս որդի ասոնոխակալ եւ բարեգոտ գտա կորաշական սիրովդ Եոքիս հանգտարես մեզ թե շատ էր, արամ մարգարյան ծարայս աստույի շավուր մեջի գասն ողորմության, քավության, թողության մեղաց, դարձավորյալ պայցարնդը սուրպս խոաչակոմյան դասում, սիտույս տեղ վարիչ ամնեցուն, դատոր կենթանջե մերլոց, եկս վայլը պարկ իշանություն և պատիվ, այժ մեր միշ և հավիտյան սավիտենից ամեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր, որ երկին սուրբ եղեցիանուն քո, Եկեսի արքայություն քո եղեցին կամքո որպես երկինը ծևեր կրին, ես հայաց մեր հնապազորը տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր որպես, եւ մեկ թող մերոս պարտապանած, եւ մի տանեզ մեզի փորձություն այլ թրկյած մեզի չարեզի քո արքայություն, եզրություն եւ փառք ավիտյանս ամեն, եւ եւս խաղաղությանս Տեր աղաչեսցու կնկակեց ֆեւոր մի օրնություն եւ փառք օր եւ որ թեւոքույն սրբու այժմ եմ միշտ Եվ ավիտյանց ավիտենից ամեն Այսօր երկնային նուրախացան ըն երկրավոս նորոգման Քանզի նորոգով նեից հոգինս ու վերնատունն Որով նրգան դասարակելուց Ալելույա որդի Խաղաղություն ամեն էրտոն Եվ ընթոք պույսկում երկվացությամ լվարով Սրպավետարանի Սիսուսի Քրիստոսի որս գուկ ասում Արկեն Տեր աստված մեր պրոսում է ասե աստված Տերն մեր Իսուս Քրիստոս Եվ մտարսեջան երիքով այլ մի անում կոչես Զաքեոս Եվ մաքսապետ եւ ինքն մեծատուն Եվ խնդրել տեսնեմ ով Իսուս ոչ կարե բազմոցի կարճեր հասակավ Եվ ընդհան առաջ ես ձեզ ջանտը թզենին Զի տեսանել քանզի անցանելոց էր Եկեմ տեղն հայցավեր Հիսուս եւ ասեց Զաքեմ, ու դա այդ այդի այսօր բանը ագանել, ուտեցավ, եւ էջ ընկալավ նա ուրախությամբ, իբրև տեսին ամենեկան տրտնջնացին, թե արը մեղավորությունը ես ուծանել,
Եկն զակուզատեր հա, կես ինչիցում ես աղկատաց, եդե զորի կատուտի չորեքին եվ ասիսուս, այսօր եղը պերկություն, տանս այս մի կանձի սավորդի Աբրահամ ու էր, զիվողտն եկավ խնդել եվ կեցուց հանել ես կորությաս. Տեր ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, հոգոցն հանգուցելուս Քրիստոս աստվածը հանգիստ, Եվ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհիած թողություն անցնած եւ եւս խաղաղության աստեր աղաչեսու բասն անգութիալ օգոցն աղաչեսու կսպրկիչը մեր Քրիստոս Զիզնոսան արդարձն դասես սե եւս մեզ կեցուս է շնորի ողորմության յուրով ամենակալ դեր աստված մեր կեցո եւ ողորմյա կեցո տեր եւ ողորմյա տեր ողորմյա տեր ողորմյա տեր ողորմյա Քրիստոս որդի ասոնոխակալ եւ բարեգութ գթա կորաշական սիրովդ Եոքիս հանգտարես մեզ թե շատ էր, արամ մարգարյան ծարայս աստույի շավոր մեծի կասն ողորմության, կավության, թողության մեղաց, դասավորյալ պայցարնդը սուրպս կվաճակոմյան դասում, սիտույս տեր վարիչ ամնեցում, դատորկ ենթան ձե մերլոց, եկ